Հարգելի ուղդիրներ, այս տեսագրությամբ կքննարկենք հակախոցային դեղերի դասակարգումը եւ կանադառնանք մեկ մասնավոր դեղախմբի՝ պրոտոնային պոմպի պաշարիչներին։ Տեսանյութում համառոտ կներկայացվի պրոտոնային պոմպի պաշարիչների հայտնաբերման պատմությունը, քիմիական կառուցվածքը, դեղաձևերի տեսակները, կուսումնասիրենք դեղերի ֆարմակոդինամիկան, այսինքն ազդեցության մեխանիզմը եւ կանադառնանք Հայաստանի Հանրապետության շուկայում գրանցված պրոտոնային պոմպի պաշարիչներին։ Հիմնվելով բուժման ուղղվածությունների վրա, հակախոցային դեղերը դասակարգվում են հետևյալ կերպ։ Առաջին խումբն ամենաարդյունավետն է, հանդիսանում է ստամոքսի աղաթթվի սեկրեցիան նվազեցնող դեղանյութերը։ Այս խումբը բաժանվում է 3 ենթախմբերի։ Առաջին ենթախումբը հիստամինային H2 ընկալիչների պաշարիչներն են՝ ցիմետիդին, ռանիտիդին, նիզատիդին, ֆամոտիդին եւ ռոքսատիդին։ Երկրորդ ենթախումբը պրոտոնային պոմպի պաշարիչներ՝ Ոմեպրազոլ, էսոմեպրազոլ, լանսոպրազոլ, դեքս լանսոպրազոլ, պանտոպրազոլ, ռաբեպրազոլ եւ դեքս ռաբեպրազոլ եւ երրորդ ենթախումբը խոլինոպաշարիչներ՝ պիրանզեպին, պրոպանթենին եւ օքսիֆենոնիում։ Երկրորդ խմբի մեջ ընդգրկված են ստամոքսահյութը չեզոքացնող դեղանյութերը, որոնք, ինչպես անունն է հուշում, ոչ թե ընկճում են աղաթթվի սեկրեցիան, այլ քիմիական փոխազդեցության միջոցով չեզոքացնում են այն։ Երրորդ խումբ դեղերը գաստրոպրոտեկտորներն են՝ սուկրալֆատ, կոլոիդալ բիսմութի սուբցիտրատը, միզոպրոստոլը։ Այս խմբի դեղերը խթանում են պաշտպանիչ գործոնները, քիչ ազդելով ագրեսիվության գործոնների վրա։ Եվ վերջապես վերջին խումբ դեղերը հանդիսանում են հակահելիկոբակտեր պիլորի հակաբակտերիալ պրեպարատները, այն հակաբակտերիալ պրեպարատները, որոնց նկատմամբ հելիկոբակտեր պիլորի զգայունությունը մեծ է։ Պրոտոնային պոմպի պաշարիչների դեղաբանական խումբը խոցերի բուժման համար առավել լայն կիրառություն ունեցողն է։ Կարճ անդառնանք դեղերի հայտնաբերման պատմությանը եւ դեղաբանական խմբի զարգացմանը։ Պատմությունը սկսվում է 1972 թվականին, երբ AstraZeneca ընկերության կողմից սկիզբ դրվեց ստամոքսաթթվի սեկրեցիան ընկճող նյութերի հայտնաբերման ծրագրին, որտեղ որպես մոդել օգտագործվում էին ազգայացած շները։ Գրականության վերլուծությունը ի հայտ բերեց սերվ ընկերության կողմից սինթեզված մի միացություն, որն օժտված էր հակասեկրետոր հզոր ազդեցությամբ, սակայն թունավոր լինելու հետևանքով հետագա հետազոտությունները դադարեցվել էին։ 1973 թվականին նշված միացության թիոամիդ խմբի փոխարինումը բենզիմիդազոլային հետերոցիկլով նվազեցրեց թունավոր հատկությունները, պահպանելով հակասեկրետոր ազդեցությունը։ Պարզվեց սակայն, որ միացությունը մինչ այդ պատենտավորված էր հունգարական ընկերության կողմից որպես հակատուբերկուլոզային միացություն։ Բարեբախտաբար վերջինիս մետաբոլիտը պատենտավորված չէր եւ ցուցաբերում էր նույնիսկ ավելի բարձր հակասեկրետոր ազդեցություն։ Այն կոչվեց թիմոպրազոլ։ Թիմոպրազոլը սակայն ուներ շատ կարևոր մի կողմնակի ազդեցություն, այն առաջացնում էր վահանագեղձի հիպերպլազիա՝ յոդի հետազոտումն ընկճելու հետևանքով։ Քիմիական մոդելավորման եւ փորձերի միջոցով նյութի հետագա կատարելագործումը հնարավորություն տվեց ձերբազատվել յոդի զավթումն ընկճող ազդեցությունից եւ 1976 թվականին սինթեզվեց մի միացություն, որն անվանվեց պիկոպրազոլ։ Այդ տարիների ընթացքում հայտնաբերվեց նաեւ պարիետալ կամ արպատային մջիջների պրոտոնային պոմպը, որը, ինչպես գիտենք, աղաթթվի սեկրեցիայի վերջնական փուլն է։ Սա հնարավորություն ընձեռեց սինթեզել բազմաթիվ նոր միացություններ, որոնցից առավել արդյունավետը հանդիսացավ օմեպրազոլը։ Այն սինթեզվեց 1979 թվականին։ 1982 թվականին օմեպրազոլը սկսվեց փորձարկել կլինիկական հետազոտություններում, ցուցաբերելով խոստումնալից արդյունքներ։ Այս հետազոտությունների հիման վրա 1988 թվականին օմեպրազոլն առաջին անգամ արտադրվեց եվրոպական շուկայի համար լոզեկ անվանումով, իսկ ԱՄՆ-ում 1989 թվականին։ Հետագայում FDA-ի պահանջով ԱՄՆ-ում լոզեկը վերանվանվեց պրիլոսեկի, միզամուղլազիքսի ֆուրոսեմիդի հետ չշփոթելու նպատակով։ Սակայն արտադրողի կարծիքով պրիլոսեկը շփոթություն էր առաջացնում, քանի որ նման էր հակադեպրեսանտ պրոզակին, ֆլուոքսետին։ 2000 թվականին պրիլոսեկը կամ լոզակը ամբողջ աշխարհում առաջին վաճառվող դեղանյութներ հանդիսանում 6.1 միլիարդ ԱՄՆ դոլար տարեկան շրջանառությամբ։ ԱՄՆ-ում պրիլոսեկի պատենտի վերջանալուց հետո արտադրողը վերանվանեց պրիլոսեկը Nexium անվանումով։
Պատենտի վերջանալուց հետո բազմաթիվ ընկերություններ սկսեցին ոմեպրազոլը արտադրել տարբեր վաճառքային անուններով։ 2017-ի դրությամբ միայն Հայաստանում գրանցված են 1 տասնյակ արտադրողների ոմեպրազոլ պարունակող դեղանյութեր։ Ինչպես տեսնում ենք, գոյություն ունի զուգակցում կետոպրոֆենի հետ։ Արտադրում են նաև դանդաղ ձերբազատվող պատիճներ։ Եվ ինչպես տեսնում ենք, միայն Հայաստանի Հանրապետությունում գրանցված օմեպրազոլի վերարտադրված ջեներիկները քանակապես գերազանցում է գրանցված բոլոր հիստամինային պաշարիչներին միասին վերցրած։ Սա ևս կարող է վկայել այն մասին, որ նրանց կլինիկական արդյունավետությունը բավականին բարձր է։ Այսպիսով, դատելով նաև ՀՀ գրանցված պրոտոնային պոմպի պաշարիչների քանակից, կարելի է եզրակացնել, որ մեր օրերում ևս պրոտոնային պոմպի պաշարիչներն ամբողջ աշխարհում ամենաշատ վաճառվող դեղանյութերի շարքում են, ի շնորհիվ նրանց բարձր արդյունավետության և անվտանգության։ Սլայդում բերված են առավել հաճախ կիրառվող պրոտոնային պոմպի պաշարիչների քիմիական կառուցվածքը՝ օմեպրազոլ, լանսոպրազոլ, պանտոպրազոլ, ռաբեպրազոլ և էսոմեպրազոլ։ Նկատելի է, որ բոլոր նյութերին բնորոշ է բենզիմիդազոլային օղակի առկայությունը։ Օմեպրազոլը R և S իզոմերների ռացեմիկ խառնուրդ է, իսկ էսոմեպրազոլը հանդիսանում է օմեպրազոլի S իզոմերը։ Պրոտոնային պոմպի պաշարիչները թույլ հիմքեր են և նախադեղեր են։ Նախադեղ նշանակում է, որ այն ակտիվանում է օրգանիզմ ներմուծումից հետո։ Դրանք հիմնային կամ չեզոք միջավայրում ինակտիվ են և օժտված են չեզոք լիցքով։ Այս հատկության շնորհիվ կարող են հեշտությամբ ներծծվել աղիներում, իսկ ներծծումից հետո, տեղաբաշխելով դեպի թիրախ բջիջ, այն է պարիետալ բջիջ, թափանցում են այդ բջիջների մեջ և այնուհետև անցնելով ստամոքսի թթվային միջավայր, լիցքավորվում են, ստանալով դրական լիցք։ Սա հանդիսանում է դեղերի ակտիվ վիճակը։ Ուստի դեղերի ինտերալ կամ մարսողական կիրառման դեպքում պրոտոնային պոմպի պաշարիչները քայքայումից պաշտպանելու նպատակով և դեղերի համակարգային ազդեցության ապահովման նպատակով պրոտոնային պոմպի պաշարիչներն արտադրվում են պատիճներով կամ թաղանթապատ հաբերով, որոնք անցնելով ստամոքսը հասնում են աղիներին, որտեղ հիմնային միջավայրում պատիշները տարալուծվում են ձերբազատելով նախադեղը, վերջինս ներծծվում է արյան մեջ և ապա արյան հունով հասնում է թիրախ բջջին։ Դիսֆագիա ու հիվանդների կամ երեխաների համար, ովքեր ունեն կլման դժվարություն, թույլատրվում է բացել պատիշները և միկրոգրանուլները լուծել ջրում, խնձորի կամ նարնջի հյութում, այնուհետև օգտագործել։ Լանսոպրազոլն ունի նաև բերանում տարալուծվող հաբեր, որոնք կարիք չկա կուլտալու, վերջիններս ներծծվում են բերանի խորոչում։ Օմեպրազոլն արտադրվում է նաև փոշու տեսքով։ Դեղաձևը պարունակում է նատրիումի հիդրոկարբոնատ, որը պաշտպանում է վերջինի ստամոքսի թթվայնությունից։ Օգտագործում են սուսպենզիայի տեսքով, խմում են ջրով։ Դատարկ ստամոքսում դեղանյութը ենթարկվում է արագ ներծծման, ակտիվանում է, ընկճում է թթվի արտադրությունը կես ժամվա ընթացքում։ Արագ ազդեցության համար, ինչպես նաև այն հիվանդների մոտ, երբ անհնար է մարսողական ճանապարհով ներմուծումը, կիրառվում են պրոտոնային պոմպի պաշարիչների ներերակային դեղաձևերը։ Այժմ քննարկենք պրոտոնային պոմպի պաշարիչների ֆարմակոդինամիկան կամ ազդեցության մեխանիզմը։ Այս դեղերը անդարձելուեն պաշարում են պարիետալ բջիջների պրոտոնային պոմպը։ Ի տարբերություն հիստամինային H2 պաշարիչների, պրոտոնային պոմպի պաշարիչները արդյունավետ և էականորեն ընկճում են ինչպես բազալ, այնպես էլ սննդով խթանված աղաթթվի սեկրեցիան։ Պրոտոնային պոմպի պաշարիչների ազդեցության ուժը մեծ է, քան H2 պաշարիչներին է։ Այս դեղերը ակտիվանում են pH-ը ցածր 5 միջավայրում, թթվային միջավայրում, առավել շատ կուտակվում են այն պարիետալ բջիջներում, որտեղ pH-ը թթվային է։ Այս մեխանիզմը կքննարկենք հաջորդիվ։ Կարևոր առանձնահատկություն է նաև այն, որ դեղերը անդարձելիորեն են պաշարում պրոտոնային պոմպը։ Աղաթթվի սեկրեցիան վերականգնում է միայն նոր պոմպերի սինթեզի հաշվին, որի համար անհրաժեշտ է 18 ժամ։ Գրաֆիկում համեմատած են ռանիտիդինի, օմեպրազոլի և ստուգիչ խմբերի մոտ աղաթթվի սեկրեցիան նվազեցնելու ունակությունը։ Կարմիրը համապատասխանում է ստուգիչ խմբին, կապույտը ռանիտիդին 150 մգ օրեկան 2 անգամյա ներմուծում, իսկ կանաչը օմեպրազոլն է 20 մգ օրեկան 1 ընդունմամբ։ Ինչպես տեսնում ենք, օմեպրազոլը առաջատարն է և արդյունավետ ընկճում է աղաթթվի սեկրեցիան ողջ օրվա ընթացքում։
Պրոտոնային պոմպի պաշարիչներն անցնելով արյան մեջ հասնում են պարիետալ բջիջներին, դիֆուզվում են, քանի որ լիպոֆիլ են եւ ոչ իոնիզացված։ Անցնելով ստամոքսի լուսանցք ավելի կոնկրետ կանալիկուլների մեջ վերածվում են ակտիվ ձևի, ձեռք բերելով դրական լիցքավորում։ Արդյունքում հետ դիֆուզիան դժվարանում է։ Կուտակվելով կանալիկուլներում կապվում են պրոտոնային պոմպի հետ անդարձելիորեն կովալենտ կապի միջոցով։ Ահա այստեղ ցուցադրված է ակտիվացման մոլեկուլային փոփոխությունները։ Ոչ ակտիվ նախադեղը վերածվում է ակտիվ սուլֆենամիդի միանալով պրոտոնի հետ։ Սուլֆենամիդային ակտիվ ձևը սուլֆիդային կապեր է առաջացնում պրոտոնային պոմպի կամ H+ կալի + ATF-ազի հետ եւ ընկճում է պոմպը անդարձելիորեն։ Կա տեսություն, ըստ որի պրոտոնային պոմպի պաշարիչներն առավելապես կուտակվում են խոցային հատվածում։ Այս սլայդը հնարավորություն է տալիս հասկանալ, թե ինչ մեխանիզմով է դա տեղի ունենում։ Ձախ կողմում բորբոքային կամ խոցային հատվածին համապատասխանող պարիետալ կամ արպատային բջիջն է, իսկ աջ կողմում նկարված է առողջ հյուսվածքի ոչ խոցային պարիետալ բջիջը։ Բորբոքային գործընթացների արկայության պատճառով խոցային հատվածում միջավայրի pH-ը ի համեմատ աճ մասում գտնվող բջի առավել թթվային է։ Ուստի դեղերի ակտիվանալու եւ կատիոնային ձևի վերածվելու հավանականությունն ավելի մեծ կլինի ձախ կողմում գտնվող պարիետալ բջիջներում։ Իսկ մենք գիտենք, որ կատիոնների հետ դիֆուզվելու ունակությունը շատ ավելի փոքր է, քան չլիցքավորված չեզոք մոլեկուլներին է։ Հաջորդիվ ներկայացված են 2017 թվականի դրությամբ Հայաստանում գրանցված պրոտոնային պոմպի պաշարիչները։ Օմեպրազոլի դեղապրեպարատներն արդեն իսկ քննարկեցինք նախորդ սլայդերում, այժմ անդառնանք մյուսներին։ Ներկայացված դեղերի մեջ հնարավոր են 1-2 բաստողումներ տեղեկատվության անհասանելիության պատճառով։ Այսպիսով գրանցված էսոմեպրազոլներն են հանդիսանում էսոմեպրազոլ սանդոսը, Էմաներա, ապո էսոմեպրազոլը։ Հայաստանում գրանցված պանտոպրազոլներն են հանդիսանում ապո պանտոպրազոլը, պանպուրը, պանտոդենկը, կոնտրոլոկը, պանտրոնը եւ նոլպազան։ Լանսոպրազոլի շարքը ներկայացված է լանզոպտոլ, ապոլանզոպրազոլ եւ լազոպրոլ։ Եվ վերջապես ռաբեպրազոլը ունի հետեւյալ գրանցումները՝ պարիետ, ապորաբեպրազոլ, Նոֆլուքս, ռաբեպրազոլ, աստերիա։ Այսպիսով մենք քննարկեցինք հակախոցային դեղերի ենթախումբ հանդիսացող պրոտոնային պոմպի պաշարիչների ֆարմակոդինամիկ առանձնահատկությունները եւ անդրադարձանք հետեւյալ կետերին, դուք տեսնում եք սլայդում։ Դեղաբանական այլ հատկություններին, ֆարմակոկինետիկային կողմնակի ազդեցություններին եւ կիրառման ցուցումներին կանադառնանք այլ տեսանյութերում։ Շնորհակալություն։